99%-ը շանտաժ է, թող մեկը ասի, որ փող են առաջարկում, որ գաք մեզ ձայն տաք։ Այսօր նայելով, որ ժողովրդի մեծամասնությունը արդեն թեքվում է, գալիս է այսան, հավատալով, որ խոսքի մարդ է, գործի մարդ է, վախացնելու համար մարդկանց մի օրով, երկու օրով ձերբակալ թիմին վախացնելու համար։ Եթե ձեր ղեկավարը կուսակցության չի վախում, դուք պիտի կանգնեք, մինչև ես գնալու եմ, ասածներս մի բան էլ ավել անել եմ։ Բարգավաճով չի սահմանափակում։ Այսօր հավաքվածները տարբեր կուսակցություններից մարդիկ կան այստեղ։ Բոլորին մի բան է դառնում, բոլորս հայ ենք։ Որ հիմնական երկիրը խաղ լինի, մարդը գործ ունենա, կարողանա իր հարցերը կարգավորի, իր ընտանիքը բարեկեցիկ պահի, ուրիշ բան չի ուզում մարդիկ։ Դրա համար այսօր ասում եմ, հաշտություն, համերաշխություն, գնում եք ընտրության, անպայման մասնակցեք։ Ես չեմ ասում ինձ ձայն տվեք, ժողովուրդ ջան, մենակ դուք գնացեք ընտրության, ձեր հոգու խղճի առաջ ընտրությունը կատարեք, մտածելով այդ ընտրությունից կախված է ձեր վաղվա օրը, ձեր երեխաների վաղվա օրը։